Վանաձորի ավականու ապրելու երկիր խմբակցության ղեկավար Արտավազդ Դալավերդյանի նախաձեռնությամբ եւ ավականու 17 անձի ներկայությամբ քվորում ապահովելով 1 տարվա դադարից հետո կայացավ արտահերթ նիստը։ Լռության րոպեով հարգեցին հանգուցյալ գործընկերուհու Գայանե Քալանթարյանի հիշատակը, ապա անցան նիստին։ Օրակարգում ներառված էր 44 հարց, եւս 2-ն ավելացան նիստի սկզբում։ Կբարձրանա արդյոք Վանաձոր համայնքի ենթակայության հիմնարկների միջին եւ ցածր օղակների աշխատակիցների աշխատավարձը օրակարգի առաջնային հարցերից էր։ Քաղաքացիական պայմանագիր խմբակցության դիմումի հիման վրա քաղաքապետարանի ֆինանսական բաժինը կատարել էր ուսումնասիրություն, որի համաձայն 60-ից ավելի օղակների աշխատավարձի դրույքաչափերը 30% բարձրացնելու համար հարկավոր է տարեկան շուրջ 700 միլիոն դրամ, 10%-ի դեպքում 220-ից 230 միլիոն դրամ։ Միջոցները կան, սակայն նախագիծ չկա։ Քննարկումներից եւ սլաքները միմյանց վրա ուղղելուց հետո հարցը օրակարգ չմտավ։ Փոխարենը որոշվեց, որ քաղաքապետարանը կպատրաստի նախագիծը եւ կհրավիրի լրացուցիչ նիստ։ Ծափահարություններով ողջունեցին մանկապարտեզների սաների համար վանաձորաբնակների ուսուցման անվճար դառնալու նախագիծը, որն անցավ միաձայն։ Ցանկությունը բոլոր կողմերի մոտ կար վաղուց, սակայն պայմաններն ու միջոցները թույլ տվեցին անել դա հիմա։ Իր խոսքում նշեց քաղաքապետի ժամանակավոր պաշտոնակատար Արկադի Փելեշյանը։ 23 մանկապարտեզների ֆինանսավորումը տարեկան կարժենա 160 միլիոն դրամ։ Մեր երեխեքին ծնողներին շնորհավորում եմ, որ մեր մանկապարտեզները մեր, որով այսքան նստածից ձեռ բացացնելով դառնում է անվճար։ Շնորհակալություն ժողովրդին։ Երկու լրացուցիչ մանկապարտեզ է կառուցվելու Վանաձոր համայնքում ոչ համայնքային միջոցներով, ինչը ել ավելի է կրճատելու մեր համայնքում մանկապարտեզների հերթերը։ Ես որպես կին, նաև կին ավականի, նաև ուզում եմ ընդգծել, որ շատ կարևոր է, որպեսզի մենք ապահովենք կանանց տնտեսական ներգրավվածությունը հասարակական կյանքում անգամ երեխայի ծնունդից հետո։ Արդյոք երկու նոր մանկապարտեզների կառուցումը կհանգեցնի հերթերի վերանալուն։ Արմեն Այվազյանը կասկած հայտնեց, քանի որ ըստ օրենքի քաղաքապետի պաշտոնակատարը նոր խմբեր բացելու իրավասություն չունի։ Մեծ աժիոտաժ առաջացավ 2025 թվականի բյուջեի կատարողականի հաստատման ժամանակ։ Շատերը դժգոհություն ունեին կատարված աշխատանքների որակի վերաբերյալ, թեև հաշվետվության համաձայն 2025 թվականի բյուջեն կատարվել էր 98.4%-ով, անցել արտաքին աուդիտ եւ հանրային լսում, այնուամենայնիվ որոշ ծրագրեր մնացել էին անավարտ եւ տեղափոխվել հաջորդ տարի։ Սկսած փոխհատուցումներից, շների ստեղծման ծրագրերից, ինչպես նաև Վանաձոր համայնքի ծրագրերի կատարողականները եւ դիտարկում են, բավականին շատ շինարարականներ կան, գրեթե բոլորը, որոնք կամ չեղարկվել են, կամ տեղափոխվել են, պետք է սա առանձին ուսումնասիրվի, որովհետեւ բյուջեի կատարողականը բավականին թերի է եւ իմ կարծիքը կիսում են նաև իմ քաղաքական ընկերները։ Օրակարգի այս հարցը քվեարկվեց 3 անգամ 2 ընդմիջումներից հետո։ Առաջին անգամը 5 կողմ, 2 դեմ, 9 ձեռնպահ ձայներով եւ միայն վերջին փորձից հաստատվեց 10 կողմ, 2 դեմ եւ 5 ձեռնպահ ձայներով։ Կարծում եմ դա կոնկրետ ինձ համար ընդունելի չի, որովհետեւ Վանաձորի քաղաքապետարանը ղեկավարվում այնպես, որ գոնե քաղաքացիական պայմանագրերի կողմից կատարողականը դի կողքվարկվի։ Դա նաև վերում է բյուջեի վիրուս տարվա հաստատման հետ խնդիրներ։ Օրակարգի մյուս հարցերով արտոնություններ սահմանվեցին Արցախից վերաբնակեցված, բազմազավակ, հաշմանդամության կարգ ունեցող, անապահովության 35 եւ ավելի միավոր ունեցող ընտանիքների երեխաների վճարի դրույքաչափերի համար։ Մեկ այլ հարցով 8-րդ մանկապարտեզի բակը ընդլայնելու համար պետության սեփականությունը հանդիսացող հողատարածքները նվիրատվության կարգով փոխանցվեցին համայնքին։ Հաստատվեց 2025 թվականի հունիսի 1-ի դրությամբ քաղաքի հողային հաշվեկշիռը, ինչպես նաև 2027-29 թվականների եռամյա միջնաժամկետ ծախսերի եւ եկամուտների նախագիծը։ Ավականու օրակարգային հարցերի թվում էին նաև ճանապարհների նորոգման, կառուցապատման եւ շուրջ 10 միլիոն դրամ արժողությամբ բազմաբնակարան շենքերի 100 վերելակների հիմնանորոգման, ինչպես նաև հանրային տրանսպորտի համալրմանը վերաբերող նախագծեր։ Ավականին հաստատեց շուրջ 32 միլիոն դոլար արժողությամբ սուբվենցիոն ծրագրային փաթեթ։ Էրմինե Յավրյան, Հայկ Վարդանյան, Թղթապանակ։